Aracine ertin, sırdaki şuraya uçuyoruz. Bir Vortiyagan, Akrazan kısmı, Ays, Hayr, Yege, Etsu, Boke, Hor, Desuç, Gerasyon ve Avuşavan, Arkebisi, Bosin, Can Kuşani, Bor, İrgar, Katurca, Aysor, Padi, Gıdır, Metal, Aysne, Tezgen, Niyasin, Avudagit, Kınaru, Aysu, Badaraki, Mecen. Ինչպես նաև շնորհակալություններս իմ քանա եղբայրներուս, որոնք իրենց ներկայությամբ նաև այսօր ուղեցին մեզ։ Սիրելիներ, կյանքի մեջ մեզ մեզ շատեր իրենց կյանքի դեղողության ընթացքին շատ բաներ ուսում։ Ոմանք համալսարանների մեջ կսորվին մեջ ուսումներ, փիլիսոփայություն, կամ աստվածաբանություն, կամ բժշկություն, կամ այլ տեսակի գիտություններ, որոնց դռները բաց են մեզ իրականչուրի համար։ Իսկ անգետուս, նաև մենք, ավալացյալներս, այս կյանքի մեջ շատ բաներ նաև կսորվին։ Կսորվին մեր շրջապատեն, կսորվին մեզ մեծերեն, կսորվին մեզ կամ մեր առաջնորդներին զանազան բաներ։ Բայց մեկ բան կա, որ ամենակարևոր ուսումն է, որ մեզ յուրաքանչյուրը պետք է ունենա։ Եվ այդ ուսումը պետք է առնենք այս մոտր մանուկներին, այս մոտր երեխաներին։ Եվ ահավասի գիշ այս էր այսօրվան ավետարանը, և այս էր այսօրվան պատկան։ Այս աշխարի մեջ մանուկները ընդհանրապես դեղ չունին աշխարական իմաստով։ Ո՞ր է մեկ դեղ, եթե երկար մանուկները, եթե արոն 18-ին մարեն գրված է, արգինված է մուտքը երեխաներում։ Եվ բարավանդ Եվրոպայի մեջ ընդառաջացած է։ Բայց երկրի մեջ ճիշտ հակառակն է սիրելին։ Արտոնված է մուտքը միայն երեխաներ, ճիշտ հակառակ։ Եվ ահավասի այս խորհուրդներն ուղված, այսօր ուզենք ձեզի հետ միասին տեսնել թե մեր Տերը ինչ կսեր այս մարդկանց մասին, և ինչ կվահանջե մեզ յուրաքանչյուրեն այդ մանուկի մեջ են տեսնել։ Մեր Տեր այսօր կսե, մի արհամարհեք այս մանուկներեն մեկը, որովհետև իրենց հրեշտակները երկրի մեջ Աստուծո երեսը կտեսնեն, Աստուծո ներկայության մեջ են։ Մենք ինչպեսզի այս կյանքի մեջ շատ հաճախ երեխաները մեզի գնան իրենք ձայներով, իրենք շարժումներով նեղություններ պատճառեն, և հաճախ մենք կսասնենք իրենք երեխաները։ Եվ ճիշտ այդ նույն ձևով մեր տիրոջ մոտ, երբ կուզեին երեխաները բերել, առաքյալները արգելք կհանդիսանային, որ այդ երեխաները մոդերան Քրիստոսի, այնտեղ այդ Քրիստոս հարցյալսավ, սկեցեք այդ մանուկները իմ կողմս կողքան, որովհետև այսպիսին է դու է երկրի առկայությունը։ Եվ նաև ուրիշ գեղեցիկ մեկ դրվակ կրալ կա մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի կյանքի մեջ։ Գսե երբ օրը առաքյալները դիջեին, թե իրենց մեջ ամենամեծը ով պիտի ելա, մեր Տերը Քրիստոս ինչ արա, երեխան արա, իր գիրկը և պատերով ձայն տեսա, այս իսիներում է երկրի առկայությունը, և եթե այս մեջ չնակ այս մանուկներում մեջ երկրի առկայությունը չեք, ամենամեծ ուսուցումն են մեր մանուկները, որոնց մեր պետք է սորվին։ Մենք կսորվինք մեր մանուկներին, կսորվինք ազնվություն, կսորվինք վստահություն,
Հյուսովի խորարություն եւ այս հատկություններն են մարդկերու մեջ, որոնց մասին մեր Տեր Քրիստոս գսե, այս քսիներ եթե չնակ երկրի արքայությունը գրիչնեն։ Եվ շատ խիստ հրաման դրեն այս սուրբ գիրքի մեջ այս հրաման։ Երթա իր օրը դերը եւ առանց սերու որ իր մայրը
Sirov baba, Badrastek baba, Yerekhan'ı ir
Ai spus-o, vă rog,